Երկորյա լռությունից հետո վերջապես Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը մեկնաբանել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերաբերյալ ԵԱՀԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահի ելույթը։ Նախարարի մեկնաբանության մեջ ասվում է, թե ամերիկացի դիվանագետը իրավացի է, որ մի շարք առիթներով կողմերը գրեթե եկել են համաձայնության և որպես վերջին օրինակ է բերում Կազանում 2011 թվականի գագաթաժողովը։ Սակայն հայտնի է, որ Բաքվի հետքայլերի պատճառով հնարավորություն չի ընձեռվել առաջընթաց արձանագրել։ Նախարարը անուղակի հաստատում է, որ Օռլիկի հրապարակած սկզբունքները ընդունելի են պաշտոնական Երևանի համար։ Նրա ծավալուն խոսքում հիմնականում Ադրբեջանին ուղված քննադատությունն է, որ Բաքուն հետքայլ է կատարում այդ համաձայնություններից։ Մենք բազմիցս, ինչպես որ եռանախագահ երկրները, կոչ են կարել հարգել 1994 թվականի մայիսին ձեռք բերված հրադադարի համաձայնությունը։ Ադրբեջանը ի տարբերություն Հայաստանի մերժել և շարունակում է մերժել համանախագահ երկրների կողմից հրադադարի ռեժիմի ամրապնդման, շփման գծից դիպուկահարների դուրսբերման, հրադադարի խախտումների, միջադեպերի քննության մեխանիզմի ստեղծման վերաբերյալ բազմաթիվ առաջարկները։ Ադրբեջանը ոչ միայն մերժում է այդ առաջարկները, այլև շարունակաբար կոպտորեն խախտում է հրադադարը և դրանք ներկազմակերպում չի հարգում իրիս կողմից ստանդնած պարտավորությունները։ Երկու օրից լրանում է հրադադարի հաստատման 20-ամյակը և կարծում եմ, որ եռանախագահները կօգտագործեն այդ կարևորագույն առիթը հանդես գալու վճռական ուղերձ պարունակող հատուկ հայտարարությամբ։ Ջեյմս Ուորլիքի կողմից ներկայացված հիմնախնդրի հանգուցալուծման տարերը ընդհանուր առմամբ արտացոլում են համանախագահի երկրների առաջարկությունները։ ԵԱՀԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահը ճշմարտացի է, որ առաջարկությունների որոշ տարեր պահելու, որոշ տարեր դուրս թողնելու ցանկացած փորձ անհնարին կդարձնի հավասարակշռված լուծման հասնելը։ Մենք կիսում ենք եռանախագահների կարծիքը, որ այդ դրույթները պետք է դիտարկվեն որպես մեկ ամբողջություն և դրանցից որևիցե մեկին մյուսի նկատմամբ գերակայություն տալու փորձը անհնարին կդարձնեն հիմնախնդրի կարգավորումը։ Հայաստանը հետևողականորեն շարունակելու է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների հետ համատեղ ջանքերն ուղված Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության բացառապես խաղաղ կարգավորմանը։ Էդվարդ Նալբանդյանը նաև ողջունել է Կալիֆոռնիայի ասամբլեայի կողմից Լեռնային Ղարաբաղի հանրապետության ճանաչման որոշումը, որքան Ադրբեջանը կշարունակի խոչընդոտել Ղարաբաղյան հիմնախնդրի հանգուցալուծման ուղված Հայաստանի և եռանախագահների ջանքերը, այնքան նորանոր համանման որոշումներ ու բանաձևեր կարելի ակնկալել, որոնք ճանապարհ կհարթեն Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրականացման։ Լեռնային Ղարաբաղի հանրապետության միջազգային ճանաչման համար, ասել է արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը։